Provocațion harcer talu zeva chapov haitni britanakan heginakavor hart toki hyurn ais ankam Hayastani varchapet Nikol Pashinyanner. Hagortavar Steven Sakur-n ir batsman khoskum hyurin nerkayasnelis khosum e hay-adrbejanakan sahmanayin verchin bakhumits, vorë tejatshrel e Artsakhi hakamartutyunë. It's more than 2 years now since Արդեն 2 տարի է անցել, ինչ դուք մեծ հույսեր ներշնչած Թավշյա հեղափոխության շնորհիվ ղեկավարում եք երկիրը, սակայն այսօր Հայաստանում կարծես թե այդ սպասումները չեն արդարացել, որն է պատճառը։ I wouldn't agree with your impression. Թույլ տվեք չհամաձայնել ձեր դիտարկման հետ, որովհետև Հայաստանի բոլոր քաղաքացիները տեսնում են, որ ապրում են ժողովրդավարական երկրում։ 2019 թվականին մենք ունեցել ենք Եվրոպայում տնտեսական աճի ամենաբարձր ցուցանիշը։ Իհարկե, համավարակով պայմանավորված իրավիճակը ընդհատեց մեր թռիչքը, բայց մենք կշարունակենք տնտեսական վերելքի մեր ուղին։ Հաղորդավարը խոսելով Ադրբեջանի հետ խաղաղության ուղի գտնելու վերաբերյալ վարչապետի խոստման մասին ասել է, որ այն իրականություն չի դարձել։ Իր հարցազրույցներին սովորաբար լավ պատրաստվող Սակուրը սխալմամբ ասել է, որ հուլիսին Արցախում տեղի են ունեցել բախումներ, որոնց ժամանակ զոհվել է 17 հոգի երկու կողմից, ապա ավելացրել է, կարծես ոչինչ չի փոխվել։ Peace can't be achieved. Խաղաղության չի կարելի հասնել Հայաստանի միակողմանի գործողություններով, քանի որ մենք կարող ենք իրական խաղաղության հասնել, եթե Ադրբեջանը մեր ջանքերին պատասխանի փոխադարձությամբ։ Արարքներն ավելի խոսուն են, քան խոսքերը վարչապետին ընդհատում է հաղորդավարը եւ ասում, որ հայ-ադրբեջանական վերջին սահմանային լարումը հայկական կողմից է նախաձեռնվել։ Փաշինյանն իր հերթին ընդգծել է, որ Ադրբեջանն է սկսել հարցակումը։ Սակուրը նկատել է, որ հարթոքի տաղավարում այդ հարցը չեն պատրաստվում լուծել։ That's why and this Այդ պատճառով մենք առաջարկում ենք հրադադարի ռեժիմի խախտման հետաքննության միջազգային մեխանիզմ ստեղծել։ Ըստ Սակուրի, Փաշինյանն ինքն է մի քանի ամսվա ընթացքում սադրիչ գործողություններ ձեռնարկել, որոնք սրել են Լեռնային Ղարաբաղում լարվածությունը, մասնավորապես երբ Ստեփանակերտացի ժամանակ հայտարել է, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Արցախը մի քանի հազարամյակ բնակեցված է եղել հայ ժողովրդով, ի դեպ Արցախ անվանումը մի քանի հազար տարեկան է։ It's not we can't go through thousands of years of your history what we can Պարոն վարչապետ, եկեք հարցը չդիտարկենք հազարամյակների պատմության համատեքստում, այլ անդրադառնանք այսօրվա իրականության։ ՄԱԿ-ի գերագույն վեհաժողովն ընդունել է բանաձե, որը հստակ պահանջում է անհապաղ դուրս բերել հայկական ուժերը Ադրբեջանի օկուպացված տարածքներից։ Միջազգային իրավունքով ձեր ուժերը օկուպացիոն ուժեր են, եւ եթե գնում եք այնտեղ եւ ասում, որ այդ տարածքը ձեզ է պատկանում, ստացվում է, որ դուք խաղաղարար չեք։ The document of UN Security Council ՄԱԿ-ի փաստաթղթում չեն հիշատակվում ոչ Հայաստանի Հանրապետությունը, ոչ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, այնտեղ խոսքը Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանության ուժերի մասին է։ Հարցին դուք կհրաժարվեք Արցախը Հայաստանին կապող նոր ճանապարհը կառուցելու նախաձեռնությունից, Փաշինյանը պատասխանել է. Լեռնային Ղարաբաղում ճանապարհ է կառուցում ոչ թե Հայաստանի կառավարությունը, այլ Արցախի կառավարությունը, որը գործում է իր բնակչության շահերի շրջանակում։ In Karabakh people are living Ղարաբաղում ապրում են մարդիկ եւ ունեն իրենց կենսական պահանջները։ Ադրբեջանը ի դեպ Լեռնային Ղարաբաղի մեկուսացման եւ շրջափակման քաղաքականություն է վարում, ի դեպ նույն քաղաքականությունն է վարում նաեւ Հայաստանի նկատմամբ։ Վարչապետը չի համաձայնել լրագրողի դիտարկմանը, որ իր կառավարության դիրքորոշումը Արցախի հարցում ազգայնական է։ And to indicate that you really are different from your predecessors Ցույց տալու համար, որ դուք տարբերվում եք ձեր նախորդներից, պատրաստվում եք արդյոք ընդունել, որ հայկական ուժերը 1990-ականների սկզբին եւ 1980-ականների վերջին պատերազմական հանցագործություններ են գործել Ղարաբաղում։ Հաղորդավարը համառորեն մի քանի անգամ ընդհատել է վարչապետին, այո կամ ոչ պատասխան ստանալու համար անգամ հիշատակել մարդու իրավունքների խախտումների մասին մի էդի կատալոգը։ Any war is a chain of tragedies. Ցանկացած պատերազմ ողբերգությունների շղթա է։ Այդ պատճառով մենք ասում ենք. եկեք հրաժարվենք հակամարտության ռազմական կարգավորումից, եւ ցանկացած խաղաղություն փողզիջում է, եւ Հայաստանը միշտ պատրաստ է փողզիջման։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանն ունի ադրբեջանցիների վայրագությունների կատալոգը։ Այստեղ հարկ է հիշել Սումգայիթի իրադարձությունները, որոնք տեղի ունեցան 90-ականների վերջերին, երբ ադրբեջանի կառավարությունը նախաձեռնեց հայերի ջարդերը Սումգայիթում եւ Բաքվում։ Պետք է ապացուցել, թե ով է վայրագություններ կատարել։ Առաջ անցնելով Սակուրն անդրադարձել է Հայաստանի ներքաղաքական կյանքին։ Սահմանադրական դատարան Քոչարյան Նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով հետաքնությունը խոչընդոտող Սահմանադրական դատարանի դատավորներին ազատելու ձեր որոշումը պայմանավորված չէ քաղաքական շարժարիքներով։ Պետք է շեշտեմ, որ մենք ցանկանում ենք ունենալ այնպիսի սահմանադրական դատարան, որն ամբողջովին կհամապատասխանի մեր սահմանադրության տարին եւ ոգուն։ Ինչ վերաբերում է քրեական գործերին եւ ձերբակալություններին, ապա պետք է շեշտեմ, որ մենք ունենք դատարաններ, քնչական մարմիններ եւ դատախազություններ։ Ես չէ, որ պետք է որոշեմ, թե ով պետք է կալանավորվի եւ ով պետք է ազատ արձակվի։
Հարցազրույցն ավարտվել է Հայաստանի ռազմավարական եւ աշխարհակաղակական դիրքի մասին հարցադրումով։ Փաշինյանն անդրադարձել է Ռուսաստանի, Եվրամիության, Միացյալ Նահանգների եւ Իրանի հետ Հայաստանի հարաբերություններին, ընդգծելով նշված երկրներից բոլորի հետ Հայաստանն ունի տարբեր մակարդակների, բայց շատ լավ հարաբերություններ։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։